Դե ինչ Էրդողան, ստացար պատիժդ, թե կարծում էիր, թե դու անհաղթելի ես ու աշխարհի տիրակալ էիր ձևանում, դե հիմա լսիր, թե ինչ է սպասվում ձեզ մոտակա օրերին և աղոթիր, աղոթիր, քանզի կործանումը շատ մոտ է, քան դու կարծում ես. Վլադիմիր Ժորոնովսկու շատ կոպիտ խոսքը ուղված Թուրքիայի նախագահին այդ երկրում ստեղծված ողբերգական իրավիճակի հետ. Հարգելի բարեկամներ, ինչպես գիտեք, Թուրքիայում ոչ մի կերպ չեն դադարում հրդեհները, և որքան էլ որ Թուրքիայի համապատասխան պաշտոնյաները ելնում և հայտարում են, թե իբրև այնտեղի հրդեհների մեծամասնությունը, գրեթե 80 կամ 85%-ը արդեն իսկ իրենց տիրապետության և վերահսկողության տակ է, միևնույն է, բնական աղետները դա կլինեն հրդեհներ, երկրաշարժեր, թե ջրհեղեղներ, չեն դադարում Թուրքիան պահել կոլապսի մեջ և բնակիչներին ստիպել, որպեսի վերջիններս անհանգստանան, մտածելով երկրից արտագաղթելու կամ պետությանը, մասնավորապես Էրդողանին, բողոքի ցույցեր կազմակերպելու համար։ Սիրելի բարեկամներ, այժմ ձեր ուշադրության ենք ներկայացնում Ժիրինովսկու բացառիկ խոսքը ուղղված Թուրքերին և մասնավորապես նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Նախ նշենք, որ Թուրքիայում իսկապես վիճակը արդեն դառնում է անվերահսկելի։ Դե ինչ, Էրդողան, ստացար պատիժդ, թե կարծում էիր, թե դու անհաղթելի ես, աշխարհի տիրակալ էիր ձևանում, հիմա խորհուրդ եմ տալիս շատ ուշադիր լսել այն, ինչ որ կասեմ քեզ, հավատա, կործանումը ավելի մոտ է, քան դուք կարծում եք։ Էրդողան, դու որքան էլ փորձես այս հրդեհների մեջ մեղադրել քրդերին, միևնույն է, դա քեզ չի հաջողվելու։ Ասեմ ավելին, եթե անգամ նրանք էլ առած լինեն այս ամենը, միևնույն է, այդ ամենի մեջ մեղավորը ու ամենագլխավոր պատասխանատուն հենց դու ես։ Չլինի թե ուզում ես 2016 թվականի դեպքերի նման, երբ քո երկրում խաղացրիր իշխանափոխություն, որպեսի ստանձնես ամենամեծ անձեռնմխելիություններն ու լիազորությունները, այսօր էլ ինքդ ես ստեղծել այդ հրդեհները և սալակները ուղում ես քո հակառակորդ երկրների ժողովրդերի դեմ։ Ինչ է, դրանով ցանկանում ես ալիբի հավաքել, դրանով ցանկանում ես քրդերի հարցը լուծել, լուծել այնպես, ինչպես որ հայերի հարցն էիք լուծում։ Էրդողան, բայց քեզ հիասթափեցնել, գիտես, որ այսօր աշխարհում հայերը ավելի մեծ հարգանք ուսեր են վայելում, քան թե դուք, հայերը լինելով ընդամենը մի քանի միլիոն, ավելի մեծ հնարավորություններ ունեն ամբողջ աշխարհում, քան դուք, որ հասնում եք 100 միլիոնի։ Ինչ է, ուզում եք խաղալ քուրդ ժողովրդի հետ, դուք միթե չեք պատկերացնում, որ ձեր ժամը լրացել է, որ քրդերը շատ շուտով կործանելու են ձեզ, և եթե այսօր դա կատարվում է կրակի միջոցով, ապա վաղը և հետ նրանք արդեն հանելու են էլ ավելի մեծ զենքեր, և չմոռանաս, որ եթե դու նրանց դեմ, ապա քեզ չի օգնելու ոչ քո եվրոպացի գործընկերները և ոչ էլ անգամ նախագահ Պուտինը, ում դու այդքան համակրում ես և ումից շատ պես վախենում ես։ Բոլորը կարծում են, թե դու այնպիսի ղեկավար ես, ում Պուտինը շատ մեծ տեղ է տալիս, բայց իմացիր, որ Ռուսաստանը ունի իր աշխարհաքաղաքական շահերը և գործողությունները, որոնք վաղ թե ուշ դու անզեն աչքով ես տեսնելու։ Էրդողան հավատա, որ սա պատիժ էր, բայց պատիժ էր ուղված հասարակ ու անմեղ մարդկանց, սա պատիժ էր ուղված անձամբ քեզ ու քո նման այն իշխանիկներին և իշխանավորներին, ովքեր որ իրենց դնում են Չինգիս խանի կամ Ալեքսանդր Մակեդոնացու տեղը։ Դու ցանկանում էր քո տարածքները, սահմանները մեծացնել, բայց ստացար այն, որ հենց քո այսօրվա սահմաններն են այրվում կրակի մեջ։ Հետևաբար լավ կլիներ, որ դու նախ և առաջ կարողանայիր լուծել քո ներքին խնդիրները, այրել այն հրդեհները, որոնք հոշոտում են Թուրքիան, և ապա հետո նոր
ամպա գոր-գոր ինչ-որ պլաններ ունենալ։ Էրդողան, ես քեզ ցանկանում եմ, որպեսի դու օր առաջ խելք հավաքես, քանզի վաղը լինելու է շատ ուշ և հավատա կործանումը ավելի մոտ է, քան դուք սպասում եք, ասել է Ժիրինովսկին։ Բարեկամներ, ինչպես գիտեք, Ժիրինովսկին հայտնի է իր էպատաժային և որոշ դեպքերում այս սկանդալային հարցազրույցներով, ելույթներով։ Ներկայացնում ենք այժմ ձեր ուշադրությանը դրանցից մեկը։ Թուրքերին պետք է վերացնել հայերի ձեռքով։ Վեչեր Սլադիմիր Սալավյովում հաղորդման հատուկ թողարկման հյուր էր գնացել Ժիրինովսկին, որտեղ անդրադարձել կատարվել Ռուսաստանի և Թուրքիայի հարաբերությունների մասին։ Ծրագրի շրջանակում Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցության ղեկավար Վլադիմիր Ժիրինովսկին խիստ քննադատել է Թուրքիային, հանկարծ հիշելով, որ Թուրքիան պատմության ողջ ընթացքում միշտ ատել է Ռուսաստանին և գործել նրա դեմ։ Նա նաև առաջարկել է Թուրքիայի վերջը տալ ուրիշի ձեռքով և հիշեցրել է Հայաստանի արևմտյան տարածքների մասին։ Թուրքիայի հարցերը պետք է լուծել, անել դա թեկուզ ուրիշի ձեռքով։ Հայերը ատում են թուրքերին, ու եթե մենք նրանց թույլ տանք ազատագրել իրենց արևմտյան տարածքները, ապա նրանք շատ մեծ հաճույքով կազատագրեն։ Հայերը դա արդեն արել էին 1918 թվականին, սակայն Մոսկվան չօգնեց, նորից անցավ Թուրքիայի կողմը, այդ արել է Ժիրինովսկին։ Քրդերը նրա խոսքով նույնպես սպասում են Ռուսաստանի Դաշնության օգնությանը, եթե Ռուսաստանը ճանաչի նրանց անկախությունը, իսկ նրանց թիվը հասնում է շուրջ 20 միլիոնի, և մայրաքաղաքը արդեն հայտնի է Դիարբեքիրը, այդպիսով արևելյան Անատոլիան կդադարի որպես այդպիսին գոյություն ունենալուց, արդյունքում կունենանք անկախ Քրդստան և Մեծ Հայաստան, ասել է Ժիրինովսկին։ Սիրելի բարեկամներ, իհարկե այս հայտարարությունները ականջահաճո են, և երբ լսում ես, ցանկանում ես ծափահարել այս քաղաքական գործին, սակայն պետք է չմոռանաք, որ Ժիրինովսկին այն քաղաքական գործիչներից է, որ եթե այսօր կարող է գովերգել ու սրբադասել հայրին քննադատելով ադրբեջանցիներին, ապա վաղը շատ հանգիստ կարող է ամենավերջին ձևով արտահայտվել հայ ժողովրդի հասցեին և մեծարել Ադրբեջանին։ Չմոռանանք, որ նա հաճախ էր գովերգում Իլհամ Ալևին և նրա հորը, և Ադրբեջանին դասում Ռուսաստանի ամենակարևոր դաշնակիցների թվում, անտեսելով հաճախ Հայաստանին։ Ինչև է, բոլոր դեպքերում պետք է ուրախ լինել, երբ յուրաքանչյուր քաղաքական ազդեցիկ քաղաքական գործիչ արտահայտվում է հայերի համար նպաստավոր դիրքերից։